Հուլիսի 23-ից 26-ը Արաբկիրի բնակարաններից մեկում, որտեղ վերանորոգման աշխատանքների պատճառով ոչ ոք չէր բնակվում, գողություն էր կատարվել։ Գաղտնի հափշտակության մասին ոստիկանության Արաբկիրի բաժնում տեղեկացան հուլիսի 26-ի երեկոյան։ Տանտերը բնակարան մտնելով ու տեսնելով կատարվածը դիմել էր ոստիկանություն։ Օպերատիվ քննչական խմբերը մեկնեցին դեպքի վայր, բնակարանն առաջին հարկում էր, հարմարեցված գործիքով էին բացել պատուհանը։ Փաստի արդիվ նախաձեռնվեց քրեական վարույթ, օպերատիվ հետախուզական միջոցառումներ սկսվեցին։ Արաբկիրի քրեական հետախույզների պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում հաղորդումից 3 օր անց տեղեկություններ ստացվեցին, որ գաղտնի հափշտակությունը կատարել է Երևանի 48-ամյա մի բնակիչ։ Հուլիսի 30-ի առավոտյան կասկածվողը հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ Նա ներկայացվել է Արաբկիրի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։